Վարդան Ղուկասյանը համենայն ես չգիտեմ ով ինչ է խոսում, ինչ չի խոսում, ինձ համար վատ չի եղել, համենայն դեպս քաղաքին ուշադրություն դարձրել է։ Այս ամեն եկեղեցին ում շնորհքն է։ Կողքից մեկը մի կոպեկ ներդրում ունի, չէ։ Ես ինչքան գիտեմ, իրա ներդրումով է եղել։ Բայց հիմա կալանավորել։ Շատ սխալ է, շատ սխալ է։ Ինչու են կալանավորել պարոն Ղուկասյանին։ Քաղաքական դրդապատճառներով, որովհետև չեն մարսել, որ Վարդան Ղուկասյանը անցել է եւ կառավարում է։ Այսինքն չեն մարսել, որ Նիկոլ Փաշինյանը չի անցել, այդքան բան, ներողություն։ Սրբազանների կալանավորման Լրիվ չեմ ընդունում։ Արշավը եկեղեցու, հավատքի, ամեն ինչի դեմ է, որպեսզի քրիստոնեական հավատքը վերջացնեն, մեր հայ ազգը լրիվ դարձնեն, չգիտեմ, ուրիշ կրոնների։ Կամացից ոչնչացնեն մեր պետականությունը, մեր կրոնը ու մեր ամեն ինչը։ Թե քաղաքապետի, թե մեր սրբազանի ձերբակալությանը կողմ չենք, որովհետև պետք չէ ոչ եկեղեցուն կպնել, ոչ էլ մեր համաքաղաքապետին, որովհետև նրանցից ոչ մի վնաս մենք չենք տեսել, բացի օգուտից։ Միայն պահանջում ենք վերադարձնել մեր քաղաքապետին շուտափույթ։ Սխալ է, ժողովրդի դեմ ամեն ինչ անելն է, սխալ է այսօր։ Երկիրը ոտառը փախնիկ է, ընկել են։ Ձեր կարծիքով ինչու են Վարդան Ղուկասյանին կալանավորել։ Չեմ կրնասը։ Չի սիրե իրանց մեզի պես նորմալ է, կալանավորել են, այդ է։ Ինքը շատ լավ մարդ է, ինքը արժանի մարդ է, ինքը հարգված մարդ է։ Հեչ սիկ իրան սազական բան չէր, որ իրան երեցին։ Իրանից վախեցան։ Դուր համար է, հիմի ով որ քաղբանտարկյալ է, բոլորից վախեցած են։ Դուր համար է նստեցրել են։ Ես այդ օրը այ թևս կոտրել եմ։ Դե պերետավորներն են ստեղ, հենց ստեղ, էս զեբրի վրա։ Պես քտին վար, որ թևս կոտրեցին։ Կալանավորման օրն է։ Հա, հենց այդ օրը, հենց այդ օրը։ Առաջին շտապ օգնությունը որ տարել է Գյումրի կենտրոն, ես եմ եղել։